առավոտը մեր բակում, որտեղ գնում եմ այս գազերի ձայննա, մի հատ փոքրը տաննա գալի, դնում եմ բակում ածենը գալիս նկարահանման ժամանակ, այս մեկն էլ դրսից, լսեք, ասում են Աննա ջան, չես ներվանյանում ձայնից, արդեն սովորել եմ, ինչ ներվանյանամ, ոչ չեմ կարող ասեմ, ձայնդ կտրի նկարահանում եմ, իրանք պետք է իրանց ձայնը հանեն, Անդեղա, հլարի նայի, գոմի դեմը գյորգ, են մեկի մեջ կա, բայց այդ մեկը տե դրած չէր, տակը, սիունա չէ, Ստեղ պետք է սաղ փոցխենք, ստեղ էլ դե տայելի պամիդոր բիբար կդնենք։ Բիբար, ինչ պամիդոր։ Պամիդոր չդնենք։ Չէ, բիբար։ Մենակ բիբար։ Դեսքանը բիբար կդնենք, ընդեղ էլ վարունգ, վերևն էլ արդեն լոբին։ Վարունգի մարգերն է պետք է բացեմ, որ բանով եղնի էլի սիրուն թաղարով։ Անջը լոբի տեղելի բաներ, կան չկան, հա։ Ոչինչ, այդ արդեն որ կհավաքենք։ Կարտոշկի մեջ ինչքան խախան կա։ Բերենք դեղ սրսկին չի եղնի։ Թե արդեն ուշա։ Սկսեց տանդաղ անցրև գալ։ Եվ ինչ ենք անում, բնականաբար գնում ենք տուն եւ խմում ենք մեր սուրճը։ Այսինքն սուրճ ենք դնում, նոր վայելում ենք։ Կգանք ստեղ կխմենք։ Ստեղն հենց հանգիստ է, լռություն, ցիտիկներն են միայն ծլվելում։ Տեսնենք։ Կոֆեն խմում ենք, վլոգը մոնտաժում ենք, տեղադրում ենք, առավոտ շուտ, կենտրոն այսօր տանն է, օրը մեր մոտ կիրակի է, այնպես որ վայելում ենք։ Գալս մի հատ էսա թողներ կիչացնես, Էլինան դեռ քնած է։ Դա։ Դե Արսեն կարմի տարա էլի բավես։ Ես։ Դու արա։ Ինչ անդրա թողներ իջացրու։ Կոնքան խմենք։ Ես ատկան բերը։ Մենակ այդտեղ չթափես, հա, բալես նոր եմ մաքրել։ Почему вчера меня поманула? За шашлыка. Այստեղ անջատում ենք, ահա։ Այդ երեխեքի հետ այս էլ է մուսոր պալես, երեխեքի հետ շաբաթօրյակ ենք անում, իրենց խաղալիքները, որը ջարդված է, էլ խաղալու ենթակա չի թափում ենք և իրենց սովորեցնում եմ, որ ջարդված, փչացած իրերը իրենց անհրաժեշտ չի, պետք է ազատվեն իրանցից։ Այդ աշխատում է, հա։ Ինչը որ լավն է պահում են, ինչը որ ջարդված է և այլն փչացած է, թափում են, ավել աղբ չեն հավաքում տանը։ Իրանք շատ ակտիվ մասնակցում են, էդ էլ է մուսռելիք ջան։ Հա ջան, էդ էլ է մուսր։ Լավերը պահում են, հները թափում։ Всё, ահագին այսպես կարելի ասել աղբից երեխեքը ազատվեցին։ Քանի որ կտրվածքը նույնպես շատ կարևոր է, դրա համար միասին ենք անում, թվով սա եմ 4-րդ 4-րդ տորտն է, որ ես սովորելու ընթացքում եմ սովորել, հիմա կտրում ենք և ներսը տեսնենք։
Աղջիկներս իմ շատ սիրելի Աննայի, Անյուտիկի, ես միշտ Անյուտիկ եմ իրան ասում, ով գտնվում է Ամերիկայում, իր թորնիկների ծնունդներ, իդեպ ջղտակներ են, Լեոնը և Լեոնան, հատկապես Լեոնոս ես չապված, ձերված, ծանրակշիռ տղա է, դե աղջիկեքը միշտ է թիթիզ են, էլի սենց ճարպիկ են, ամեն ինչում կան, բայց տղեքը մի փոքր սենց ավելի ծանր են։ Բուճուրներ ջան, ձեր ծնունդը շնորհավոր լինի, Ալինա ջան, աշկդ լույս լինի, բարձդ բարի լինի, արժանի զավակներ մեծանան, ուրախանաս քո բալիկներով եւ հիմա ինչ ենք անում։ Անյուտիկ ջան, քո աշկներ լույս լինի, թորնիկներդ են ծնվել, միշտ առողջ լինեն, երջանիկ, դուք էլ իրենց գլխից անպակաս։ Անյուտիկի Հիմա կտրում ենք աղջիկներս, հենց սիրուն որ մասից կտրենք։ Նո մասից ուզում եմ։ Ոնց կոպես տալի։ Վաու։ Այս նկարահանելը պետք։ Ահա խնդրեմ կտրվածքը։ Դե ինչ սիրուններս, եկեք միասին վայելենք։ Աղջիկներս երեկվա վլոգում այստեղ մարգեր եմ բացել, սերմերը ցանել եմ, վերևից էլ անձրև եկավ, ամբողջ այսպես լավ ջրվել են։ Հիմա նորից էլի մարկ եմ բացում, ինչ ենք ցանելու։ 1000 բազուկ սերմեր կա, չգիտեմ, այդ Google-ին հարցրեցի, ցույց տվեց, որ մեկն է, դրանք էլ այդպես պետք է ցանեմ։ Հիմա նայեք ինչ սիրուն են, բոբոջել։ Հիմա այն կողմից մարկերը բացում եմ, մի հատ պետք է իհարկե փոցխեմ, ինչպես որ ամեն ինչ ստեղ եմ արել, փոցխում եմ, հետո նոր արդեն կանցնենք գործի։ Քամիա հիմնականում պետք է անձրև գար, բայց քանի դեռ անձրև ուշանում է, ես իմ գործը կհասցնեմ անեմ։ Երեխաներից լողացրեցի, վաղը 10-ի տեսեմ, աղջիկս քնած է, Գյորգին խոզեին է կերակրում, ես էլ եկա իմ գործերս վերջացնեմ։ Եկեք ստեղ ինձ համար շտատիվ սարքենք, այստեղ, տղանեմ, որ հեռախոսս չունեմ, այս սենց սիրուն, ու անցնում ենք գործի սիրունները, երկարա մնացել, նորից խոտը կպել է, պետք է մոքրենք, ամեն մարգը բացենք, տակի հատվածը, որ արդեն մաքրվել է սիրունացել է, հավեսով գալիս է, ուզում է սաղ մաքուր լինի։ Այսօր մտածում էի, անկարծ անձրև չկա, դուրս գամ դրանը գործ անեմ, արդեն ժամանակներն է, էլի, եթե ուշացնես, էլ հետո անելը իմաստ չի ունենա։ Ֆոտկա, հավանայք, պետք է թև ունենաս, որ անընդհատ սենց ուղես, մնում է գնամ երեխեքի հագուստները հարթուկեմ ու այսօր վերջ, այսօր ինձ համար շատ թեթև օր էր, էլի հանգիստ,
ոչ աշխատանքային։ Հիշում եք ինչ ձև էր։ Հիմա տեսեք ինչ ձև է։ Ահա։ Նայեք ինչ ընտիր ստացվեց։ Գազար, բազուկ, հատեղ կցանեմ, նու, կեսը բազուկ կլինի, ես մի մասն է գազար, կամ հակառակը, տեսնենք։ Շարունակում եմ աշխատանքը, արդեն կմիանամ և վերջացնեմ, որպեսզի շատ երկար չտևի։ Չեմ մտե։ Ես ուղիղ եկամարգերը բացեցի, եկա հասաստեղ ու Գյորգին եկավ օգնության, տիկնոջը, ասմա շատ սիրում աղի բնիկ ջան, ապրես, Գյորգի ջան, սխոտերը վերցնեմ, ու արդեն կարամ վերեմ ցանեմ, ինչ սերմ կա լցնում եմ, ինչ եղավ, չգիտեմ, գազարա, բազուկա, սոխա, ինչա, Այն սոխերը կարելի է տեղահան անել, վերեմ ստե ցանեմ, այն ծառի տակը մաքրվի սախ, չէ Գյորգ, արմատահան անեմ, վերեմ, հե, բանով հանում եմ, լապատկով, տենց որ քաշեմ ինքդ այդ տեղը չոր է, կպոկվի, հե, Այստեղ տեղը ծմակ է, շատ բան է, էլի ստե, այն կոմն է հավաքելու, բայց լնա ինչ սիրունացավ Գյորգի, հելա ինչ սիրուն եղավ, դու հեչ, դու սիրուն ես, դու որ սիրուն չլնեիր, Աննան քեզի կուզեր, Բա ինչ գիտես, ճաշակ ունեմ է, ճաշակ, Let's go. Բա, աղջիկեք ջան, ինձ որ նոր էր Գյորգին յանım փաղցրե բերեմ, գնացինք, արդեն սեղանը գցած է, ողորմածի Գյուրիկ քերին ասեց, Աննա ջան, լատարիետ շահելա, Գյորգու նման տղա է սառ է, ասի Գյուրիկ քերի ջանն է, չի որի լատարիեն չի շահել, ինքն էլ իմ նման աղջիկ առ է, հլը դեռ ինձ չէին ճանաչում, դե ես էլ իրան չէ տենց լավ ճանաչում էլի մոտիկից այնպես, որ մենք լավ գտել ենք իրար։ Ինչ։ Ինչ պիտի ասեի, մտածում եմ մնամ թե գնամ։ Ոչ մի բան, ինչ պիտի ասեի։ Հե։ Չէ, ոչ մի բան չեմ մտածել այդ վաղտ։ Կամ եմ մտածել եմ, չեմ հիշում։ Այդ կուրտք է թանիկ ցեմ լվամ։ Ամոթ հա տենց հակնում ես։ Մեկ կադրերը մերևում ես։ Հա դե գոմի շորա, բայց թե գոմի շորը ուղղակի ծմեր է, ինքը շատ դժվար է էլի չորանում, եղանակները տաքանամ, որ նոր լվանամ։ Մալադես, կլուբնիկներս լավ ծաղկել են։ Կլուբնիկները ծաղկում են արդեն։ Նայ, ծաղիկներ ներևում է։ Բերեմ պապկասնեմ, բայց մի հատ գնամ բերեմ սերմերը ցանեմ, ինչ որ ունեմ ձեռքի տակ, հլը մի հատ զանգեմ Սուսան տատիկին։ Հա? Էդ ինչ է։ Հա, տե պետրուշկա ունեի։ Փոցխեցիր։ Հեսա։ Էսա հանեմ տանեմ շիթիլ անեմ, այս տարածքը մեկա տենց բերք հատու չի, անիմաստ ոտնահան ենք եղնում փորը,
Այս խեք այսքան շուտ թարեղել։ Այսօր չենք էլ թողել աղջիկեք ջան, որովհետև սերմերը ցանել ենք ու պետքա ավիրեին 2 ձու գնամ սերմերը բերեմ, թե չէ որ կանգնում խոսում եմ, գործս առաջ չի գնում։ Բայ, հլը հարևանի շունն է եկե ջուլբազի հետ խաղում են ծր քուր աղբերել են, հլը նայ դուս եկեք հլա, Գյորգի լակշի տեղից Գյորգի վերջացրեցի աղջիկեք ջան, ցանեցի, հիմա արդեն անձրևա գալու էլ այսօր ես չեմ ջրի։ Երեկ էլ ջրեցի ու անձրև եկա վիրիկունը։ Բայց եթե այսօր չգա, առավոտ շուտ անպայման կջրեմ։ Ուզում եմ գնամ ընդեղի սխտորները բերեմ, այստեղ նոր կյանք տամ սխտորներին, օй սոխերին կներեք։ Գյորգի դե վտանգավոր չի։ Էդ ինչա։ Չէ էդ որ ուտում ես, ինձ։ Յո։ Էդ ինձ հասում եմ ինձ յոնջեն քաղելու չի։ Հլա չի հասե։ Այնտեղ քանի որ տեղը չոր է, աղջիկներս, այստեղ ավելի լավ կլինի էլ ինձ թվում է։ Հենց հա դուրս եկեք չեք պատկերացնի։ Որ ուզում անընդհատ նայեմ։ Վայ ես պարանների ձենը, դուք իմ տան ճուտիկի ձենից եք խոսում, ծվծվոցից լստե։ Բարի առավոտ աղջիկներս, ինչպես եք սիրուններս։ Այսօր երկուշաբթի է, երեխաներին ճանապարհեցի մանկապարտեզ, դպրոց։ Մնացել ենք տանը ես եւ Էլինան։ Գյորգին բնականաբար դրսի գործերն է անում, դրսում ահա որ եղանակ է քամի ցուրտ, իսկ բնականաբար տանը ինչ ենք անելու, պետք է դասավորենք երեխաներից զգեստապահարանները։ Այսօր օրն է, հիմնականում արդեն բավականին զգեստներ կան, որ էլ չեն հագնում, փոքր է, հաճան, օգնեմ, ինքը մենակ ասում հագնվի, բայց հիմա չի կարողանում, ասում է ինձ օգնիր։ Աղջիկներ ջան, կոֆեն խմեցինք, վերջացրեցինք, Գյորգին անցավ իր գործերին, ես էլ անցնում եմ իմ գործերին, արագ գործերս վերջացնեմ, որպեսզի տեսնենք ինչ ենք անում, ուր ենք գնում, տեսնենք որ ինչպես է սկսվում եւ վերջանում, ինձ էլ օրվա վերջում շատ հետաքրքիր թե ինչ եմ հասցրել արել եւ օրվա վերջում ինչպես եմ որ այսպես արդեն կարելի ասել ավարտում։ Այստեղ երեխեք ջան հագուստներ կա, որ էլ Էրիկիս հագը չի լինում։ Էրիկը այնպես միանգամից է բոյ քաշել։ Թևերը երկար, շալվարները հագը չի լինում տաբատները, մի խոսքով Էրիկի զգեստապահարանը ամբողջովին փոխելու ենթակա է։ Ու Էրիկի ընտիր սենց թազա շորերը հագնում է արդեն Արսենը։ Քանի որ Էրիկ արդեն ինչքան ժամանակ է դպրոցա գնում, 3 տարի է, ինքը դպրոց միայն գնում է դպրոցական համազգեստով, սարոշկա, տաբատ, ժիլետ եւ վերջ։ Սվիտերներ եւ այլն ոչինչ չի հագնում դպրոցում, չեն թույլատրում։ Ու գրած է, որ պետքա ֆորմայով պարտադիր կանել նարյադնի։ Դրա համար իր հագուստները ամբողջը թազա է մնացել, որ նոր է։ Արսենը դե մանկապարտեզում օրը մեկը հագսում ուղարկում եմ։ Արսենն է մաշում։ Ես հիմնականում շատ քիչ եմ հագուստներ այսպես պահում, ինչքան քիչ լինի, կարևորը լավը լինի, որակով լինի։ Թե չէ շատ հավաքում եմ, իսկ երեխեքը չեն հասցնում հագնեն։ Գիտեք, այս ընթացքում ինչքան հագուստ եմ դուրս գրել իրենց զգեստապահարանից, ամեն այսպես մաքրելու ընթացքում մի ցելոֆան հեռացնում եմ,
Հիմա միայն Երիկիս պետքա աչես է Արսենինը։ Երիկիս կեստապահարանը պետքա թարմասին։ Հայջան։ Էլին ասես որ շատ շուտ արտնացել, շատ։ Մտածեցի կքնի, ես էլ իմ գործերը կանեմ, բայց չէ։ Հիմնականում մինչև ժամը 10-ը քնում է աղջիկս։ Իսկ այսօր չգիտես ինչի մաման գործ է ձեռնարկել, բայց չարտնանաս իմ ինչ ես անում։ Այդեցա խոսում ա գիտեք, չէ՞։ Ինչ ես անում։ Էսի Արսեննա։ Էլինա, ես ստեղ եմ։ Դա։ Ես Էլիկս է։ Հայջա։ Ինչ անես։ Հա, Արսեն ուժը մանկապարտեզում է, բալես։ Ինչ տորտ տան ուտես։ Բա ինչ ես ուզում։ Папалям. Синий трактор. Придет. Да. Ясно, ты че? Да. Ты надо хело парки. Էլ ես տապատներ Էլիկի հակ չի լինում, անենց սիրն էր սազում իրան հոյովացել է, արդեն բրիջի է։ Դուք էլ եք շուշուտ շաբաթօրյականում երեխեքի հագուստները, թե չէ։ Հագուստները վերջացնեմ, անցնեմ վարագույրները հանեմ, թարմացնեմ։ Քանի ես եղանակներս ես խառնակ կհասցնեմ էլի անել։ Իսկ որ արդեն եղանակները բացվեց, արդեն ամբողջ օրը հողամաս։ Ես Արսենի հագն արդեն լինում, ես Արսենին, Էրիկին, ես Արսենին, ես էլ արդեն Արսենին, ես էլ Սա Արսենին է անցել, Էրիկին էլ բան չի մնացել։ Հա։ Եկա։ Ինչ ա եղել։ Մինչև աշխարհի ուս թարթենք, արդեն դպրոցի համար պետք է հագուստներ պատվիրենք։ 3 ամիս այնքան շուտ անցնում, չես հասցնում, շունչ ես։ Արդեն կարելի է մի բանից մոտի տենց ամեն ինչ առնել, դետրեր 4-րդ դասարանի համար, որ հետո ավելի այսպես թեթև լինի էլի։ Ես էլ Էրիկին է, բայց ես արդեն տնային հագուստն եմ։ Ես էլ Էրիկինս երեխեք ինքը սպիտակ վերնաշապիկի հետ է, բայց հիմա արդեն Արսենի հագն է լինում, Արսենն է որ հագնում է իր փորը տենց ստեղ չի տալիս որ կոշկենք հեսա վերնաշապիկը։ Այնպես սիրուն է կոմպլեկտ, բայց արդեն Արսենը ես աշուտով միջոցառում է մայիսին կարծեմ, հա, պետքա
Սպիտակ վերև հագնել, սեփտաբատ։ Տեսնեմ այդ կլինի Արսենի հագը, Արսենը փորով է ասենց առաջ գալիս։ Էրիկը ընդհանրապես փոր չունի, Արսենն է փորով է։ Փոր ունի էլի։ Տեսնեմ կլինի հագը, այդի հագցնեմ։ Ես էլ Արսենին եմ փոքրացել։ Ես արդեն հեռացնելու այլ հագ չի լինում։ Հետ էլ այդպես աղջիկեք ջան, հիմա ես արագ դասավորեմ։ Ասեց մի պա միանամ, ասեմ ինչով եմ զբաղված։ Մոտիվացնեմ դուք էլ վեկենակ սիրուն դասավորեք երեխեքի դարակները։ Հաճախ դասավորելը շատ լավ է։ Այն որ ամեն ինչ դասավորված է լինում, բացում ես, ամեն ինչ իր տեղում է լինում, ավտոմատ ուղեղդ հանգիստ է լինում։ Իսկ իմ ուղեղս այս երկար ժամանակ էր հանգիստ չէր, որովհետև արդեն ամեն ինչ խառնվել էր իրար։ Երեխեքին որ ասում եմ գնացեք ձեր շորերը հագեք, վերևի դարակը խառնելով, իջնում են երկրորդ, երրորդ դարակ, ու տենց դարակները խառնվում է իրար։ Վերջ սիրուններս, վերջապես դասավորեցի և արդեն հանգիստ կարող եմ անցնել մնացած գործերիս։ Ամեն ինչ իր տեղում է, այնպես որ խեղճս հանգստացավ։ Աղջիկներս, գործերս վերջացրեցի, մատանից դուրս եմ եկել, ու ես գեղեցկություններով եմ հիանում, հլը նայեք ինչ սիրուն է, ինչով է սա, ափսոսում եմ տանեմ տուն։ Անեն սիրուն է, բա հոտը գժվել կարելի է։ Ես ինչ անուշաբուրում, հլը նայեք, 4 հատ է, բայց պետք է էլի դուրս գան, նայեք, ես մեկը արդեն դեղին է, խմբով սենց սիրուն, նայեք, բացվում են, արդեն ես ես, բայց էլի քախան է ուզում, ես անձրևները գիտեք ինչ է անում, էլի քախան, ես քախան անպոկոս է, ինձանից, պետք է գամ փխրեսնեմ, գնամ ճաշ եմ եփում, ու փլաֆ եմ անում հնդկածավարով, գազօջախի վրա է, Գյորգին մաքրությունով է զբաղված, հələ բես գեղեցկություններին նայեք, այնտեղ էլ է մաքրի, ինչ լավ է, ուզում եմ մտե փորեմ, Աստված կանչեմ մարոշ չանի, ծաղիկները ափսոս ասում առոդինան, կամպոտ կփագենք, լպեսնեմ հո, աստեղ ահավոր էր խոտը, մաղադանոս է պետքա տանեմ, հլա ինչ արե իմ մամուսինը, հլա ստե, վայ Գյորգի ջան, ես ինչ ես արե, կարևորը շատ մոտիկ չի գնացել, տեսելա, որ ստեղ մենք մաղադանոս ունենք։ Խլաֆի համար տանեմ էլի։ Ինչքան էլ որ Արսենը չի ուտում, ես համոզում եմ, որ ինքը լավն է, օգտակար է, պետքա ուտես, տղա ջան, ու ուտում է։ Հետո էլ անենց սովորություն ունեն, հենց դասատուն ասում է ուտելու է, դասատուն ասում է կամ ասենք, որ բժիշկ եմ դանում, բժիշկն ասում, որ պետք է ուտեք, բան, սկսում են ուտել, բայց որ մենք ենք ասում, գիտեն, մենք իրանց լավը չենք ուզում, էլի, մենք մամաներս, ինչի՞ց է, որ տենց է, ես չեմ հասկանում, անցանք տուն, մաղադանոսը պատրաստ է, հիմա ավելացնում ենք մեր փլավին և անցնում եմ մնացած գործերին, աղջիկներ ջան, պետքա մոնտաժ անեմ, պետքա հասցնեմ, մինչև ժամը 11-12-ը տեսալովակը արդեն լինի ալիքում։
ամենահամեղ, ամենաօգտակար։ Հիմնականում շատ են խորհուրդ տալիս, որպեսզի համտեսեք այդ հնկածավար բրինձ, մի խոսքով շատ համեղ է ստացվում ու կարևորը, եթե չեմ սխալվում, հոգերի համար շատ լավ է։ Հիմնականում, որ հիվանդանոց ես գնում ու դիետա են ստացնում, ասում են շատը պետք է օգտագործես տավարի միս, տավարի թոք ու ջիգյար, հնդկածավար, ոսպ, մեկ էլ մի հատ էլ կարեմ, էլ ինչ էր, հաճան, ինչ տամ, տոլմա, էպում ասպալ է, սպաս ես այպի, մսերի հետագիտ, էպ տոլմի միս ինքը տոլմեն ուտումը, ամիս ուտումը, էտը կաղամբը չի ուտում, կամ ասենք խաղողի թուքը։ Դա բալես Արսենինն է, Արսենն է մանկապարտեզում է։ Գույնավոր, փլավ, ու շատ համով է լինում, մենք շատ ենք սիրում։ Դեմեք ինչ պոզիտիվ ամուսին ունեմ, ձևերս անում, ողջույն սիրելիներս։ Արի, հացը պատրաստ է։ Հա։